Բարև բոլորին, դուք գտնվում եք Hovo Gaming ալիքում։ Շատերիդ խնդրանքով Սփեթկի Որտես Cube խաղի արդեն երրորդ մասն եմ նկարում։ Ու ժողովուրդ, այսօր ես փորձելու եմ անցնել ամբողջ խաղը, հերթով անցնելու եմ բոլոր աշխարհները։ Հիմա կհարցնեք ինչպես, ես կասեմ, այս խաղի ադմին աբյուզը ուղղակի հրաշք էր։ Այս ադմինին ես 311 լեվլից դարձրել եմ 451 լեվել, չհաշված երկու ռեբիրթները։ Առաջարկում եմ սկսենք խաղը։ Ինչ-որ մի հատ էս թվին նայեք, 4, 5, 1, աշխարհի ամենասիրուն թվերն են։ Ու ժողովուրդ, ինչպես հասկացաք վիդեոյի մտքից, բանը, մենք այսօր պիտի անցնենք ամբողջ խաղը, բայց ես վստահ չեմ, որ կարամ անցնեմ։ Ու ժողովուրդ, առաջարկում եմ, եկեք մի հատ ես ձեզ բան ցույց տամ, այս, ու սրա վրա պարապեմ, ձեզ մի հատ նորություն հայտնեմ։ Եկեք, գիտեք ինչ անենք, նենց անենք, որ ես կարենամ ընդամենը 4 անգամ, այսինքն առաջին աշխարհում 4 անգամ էթում եմ, ու իմ ռեկորդը որ եղավ, եղավ, առաջարկում եմ տենց սկսենք։ Էսի առաջին հնարավորությունը սա, ասենց պատկերացրեք, դրա համար զգույշ պիտի եթամ։ Էս էլ հա։ Ասեմ զգույշ, բայց ահա որ ձևի արագ եմ եթում։ Ու ժողովուրդ, նայեք, երրորդ աշխարհը 400 լեվելից է, ճիշտ է։ 4, հա, ես 451 լեվել եմ, այսինքն կարող եմ եթամ երրորդ աշխարհը, շատերը կան, որ չեն կարող եթալ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Երրորդ աշխարհը տելեպորտներով թեկուզ, եթանք։ Ասեմ եկել, որ մնացել է, լավ, 50 վինով կարանք տելեպորտից թվում լինենք, որովհետև էդի վին եմ վերցրել։ Ժողովուրդ, թեկուզ տելեպորտներով ես ձեզ ցույց կտամ բոլոր սթեյջերը։ 3x-ով պարապենք։ Վերջապես։ Stage 8 ենք հասել։ Ու ժողովուրդ, լե երկու հատ շանս ունենք ռեկորդ խփելու համար։ Դաժե որն այս 9 չենք հասել, հիմա էլ է ռեկորդը մեր։ Մի հատ իմ աուրան էլ, նայեք ինչ սիրուն է, ասես մանուշակագույն կապույտ, ամենավերջին աուրան է, մի բիլիոն արժե։ Ու այս հետևի սլեյդն էլ 50 բիլիոն արժե, ու ես 60 բիլիոն, բան, պաբետ էլի ոնց որ ունեմ։ Ոչի, ոչի։ Ես որ գնում եմ երրորդ աշխարհ, որ 300 միլիոն վիներ եմ, էլի տես վեկամ, դրա համար է շատ է հիմա վիներս։ Սա հավքում եմ այն 150 բիլիոննոց առնեմ։ Գնանք։ Շորտ, սենց որ եցամ, մի անգամ սա կհասնենք, հələ, բայց երկու հատիկ է շանս, չէ, ունենք։ Ահա, всё։ Stage ո՞րն է, այս մի րոպե։ 13, ժողովուրդ, հասել ենք stage 13, 15-ից։ Ու երկու անգամ գնալով։ Կոմենտներում գրեք, դուք սենց չելենջներ անում եք, թե ոչ։ Ես էլ անցնեմ։ Ես աուրան ոնց որ ինչ-որ կարմիր, կապույտ գույնի կրակ կլինի։ Ահա, էսի վերցրեցի, բայց 175 միլիոն չգիտեմ ինչ եմ անելու։ Ու ժողովուրդ, վերջին stage, ու հələ ես երկու շանս ունեմ, ինձ թվում է անցնելու եմ։ Չգիտեմ, էլ ինձ խի ա թվում, չանցա, մնացել է երկու հատ։ Երկու հնարավորություն, բայց շատ լավ է, հələ որ 15-ն է, չէ, 14-ն է, չէ, մեր ռեկորդը շատ լավ է։ Ահա։ Գնանք, գնանք, coin-ը լավ անի։ Ու ժողովուրդ, ով գիտի, այս summer coin-ները ինչ կարամ անեմ։ Ես ուղղակի հավաքում եմ, որովհետև կարող է էլի իմանամ արդեն ձևը, առնեմ։ Եթե դուք գիտեք, գրեք։ Եթանք ես կուզեմ անցնեմ։ Կլինի ամբողջ առաջին։ Ես էլի, ես վիդեոներումս էլ անցած կամ առաջին աշխարհ, բայց հիմա չգիտեմ, կամ լեվելս է շատ որ չեմ կարող, կամ ես չգիտեմ։ Մնաց մի շանս։ Ու էսի կարեցանք խփենք ռեկորդ, խփում ենք, չէ, bye bye առաջին աշխարհ, գնում ենք երկրորդ աշխարհ։ Հա, всё, ու ժողովուրդ, պրծավ իմ շանսերը, ես հասել եմ stage 14-ում, այստեղ եկել եմ, ու ես էլ եմ ավելի ճիշտ անցել, հա, stage 15-ում։ Հեսա գնանք, ձեզ է ցույց տամ։ Այստեղ մինչև հասել եմ, ու սրանից հետո չեմ կարելի գնալ, այսինքն իմ ռեկորդը դառավ stage 15-ը, ու ժողովուրդ, առաջարկում եմ գնանք երկրորդ աշխարհ։ Շատերն են ուզում, որ վիդեոյի մեջ լինի իրենց գրած մեկնաբանությունը, ու եկավ այդ օրը։ Հիմա հստակեցնեմ։ Ուրեմն, եթե ուզում եք, որ կարդամ ձեր գրած մեկնաբանությունը, պիտի լինեք իմ բաժանորդը, բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն ու գրեք մի գեղեցիկ մեկնաբանություն։ Հաջորդ վիդեոյում կընտրեմ 10 լավագույն մեկնաբանությունները և կկարդամ վիդեոյի ժամանակ։ Ու ժողովուրդ, ես արդեն երկրորդ աշխարհում եմ, ինչպես տեսաք, եկեք անցնենք ստեղ, Stage 3, stage 3-ը ես շատ եմ սիրում, ուղղակի միշտ բարդ է։ Նայեք, նայեք, ինչ բարդ է։ Որովհետև այնքան արագ եմ ես, ասենց պատերին եմ կպում, ասենց ինձ հետ աղերքում։ Առաջարկում եմ էսի էլի մի հատ անենք, ասենց ավելի լավ կեթանք։ Հեսա, ըհը։ Հա, էլի մենք 4 շանս ունենք։ Էսի հենց առաջինն է։ Ըհը, կամաց, всё։ Ձեց։ Էսի ամենահեշտն է։ Այսին եկել ինչ հեշտ եմ անցնում։ Ու ժողովուրդ, ես էլ արդեն անգիր եմ արել, հենց ամեն մի stage-ը մի ձևով։ Հիմա այստեղ stage կա, ահա որ ձևի չեմ սիրում այդ stage-ը, չգիտեմ ինչից է։ Всё, եկավ այս stage-ը։ Հիմա սա նայեք, էլի, ասենք սրա իմաստը, ինչա հասցնես։ Վայ, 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 ու ժողովուրդ, բանը, 10-ն ենք մնացել մենք, բայց էլի 3 հատ շանս էլի ունենք, այնպես որ մեծ շանս կա, որ ռեկորդ կխփեմ։ Եկեք ստեղ անցնենք։ Դե չսիրած stage-ը եթե անցնում, շատ լավ ա լինում։ Ասի պեչենիով սարքած մարդեր, ասենք։ Գնացինք, stage 7 ենք ասել, ժողովուրդ։ Գնացինք վեր, stage 9 էլ կանցնենք։ Ոստա, էսի խի ա, էլի, էսի ժելեով ինչ որ, էնի պեչենիով սարքած մարդու կա, էսի ժելե ա հենց։ Ну всё, հասանք stage 10, ուշադրություն։ Օ, էս շուտ բանից չէր եղել։ Всё, անցա, ժողովուրդ, stage 11։ Ասես մի անգամից անցնենք, տենանք եղավ, եղավ, չէ, չէ։ Լավ էլ եղավ։ Всё, որ 12 stage, ժողովուրդ, ու հələ երկու շանս ունենք, երկուս։ Էսի երկրորդի մեջ ա էլի հիմա։ Ուրա, հասանք, էսի շատ արագ ա, բայց պիտի փորձենք։ Հենց գնում ա, այսինքն հետևից всё գնում ենք։ Ժողովուրդ, ինձ թվում էր, էսի ահա որ ձևի բարդ ա, որ բան, տես տենում է ուրիշները սենց անցնում են, ինձ թվում է, ես չեմ կարենալու անցնել, բայց ես էլ լավ էլ կարող եմ անցնել։ Ու ժողովուրդ, համայրա stage 14, համայրա, ահա որ քիչ էր մնացել, բայց լավ, հələ երկու հատիկ էլ ունենք, տենց որ, նու մի հատիկ էլ, ես էլ հետը։ Տենց որ չենք հուսահատում, կարող անցնել, բայց շատ լավ կլինի, որ անցնեմ։ Ահա, գնա, գնա, գնա։ Ու ժողովուրդ, մնաց մի հատ շանս։ Եղավ, եղավ, нет, нет։ Կուզեմ, բայց էլ մի ես։ Ես մի քանի անգամ հա կամ ընդ է հասած։ Այդ մի քանի անգամն տելեպորտով։ Ու ժողովուրդ, հեսա, գնում ենք, մի հատիկ ա մնացել, ու էդ էլ էսի է։ Всё, ժողովուրդ, սպառվեցին, ես որտեղ եմ մնացել, վերջինը այստեղ, հա, հա, ցունամին չկարեցա անցնեմ, այսինքն իմ ռեկորդը stage 13-ն ա մնացել, նու նորմալ ա, որտեվ stage 13 անցնելու համար 480 level ա պետք, իսկ ես 451 եմ, ու ժողովուրդ, առաջարկում եմ գնանք երրորդ աշխարհ։ Ու ժողովուրդ, մինչև խաղը խաղալը, մի հատ եկեք ձեզ բան ցույց տամ, մի հատ գնահատեք իմ սկինը 1-ից 10 բալային համակարգով ու գրեք որն ա լավ, էսի թե այն անցածը, որ դնում էի։ Էս գալիս ենք, սեսի նոր եմ էլի առել, ժողովուրդ, էս սկինը։ Ու ժողովուրդ, նայեք, երրորդ աշխարհ միշտ կան դանդաղ ենք։ Նու էդ ինձ ներվայնացնում եմ քիչ, բայց դե 4 հնարավորություն չէ ունենք։ Ահա, օ, այս stage 2-ը օրինակ անցած չկամ, բայց եղել են ծերը, ամենավերջն եմ գնացել, դրանից հետո չեմ կարեցի անցնեմ, մնաց 3 հատ։ Չէ, ես չեմ կարենալու էդի անցնեմ stage 2-ը, բայց հələ տես բաներ չասեք, որտեվ կարող է կարենամ, կարենամ։ Ահա, մնաց երկու շանս։ Stage 3-ը ոնց որ շատ արագ ա անցնում ու շատ վատ։ Ահա, էս stage 3-ի էս բանը որ գլորվում ա, վատ ա էս ահա որ գլորվում։ Ա, ասի կողով չես կարա էդ հաց բան։ Ահա։ Մի րոպե էսի անեմ էլի, սենց ավելի հեշտ ա։ Ահա։ Ձեզ է խորհուրդ կտամ էս, որ հիմա իմ մոտ կողպեք ա նկարած, այդ կնոպկին սխմեք, որ էն վաղ կողպեկը բաց ա լինում, դուք սխմեք, որ փակ լինի, որ այսենց էլի ավելի հեշտ ա։ Մնացել ա ժողովուրդ վերջինը։ Դրանք կարում եմ անցնեմ, թե չէ։ Գնաց, գնաց, գնաց։ Վերջ, մի վերջին շանս։ Կարա 300 միլիոն վիու տալի ու всё։ Ահա։ Լե, ջուգներ ես վերջինով ասենք անցնում եմ։ Ահա, ժողովուրդ, ինչ առաջ եմ եկել։ Վերջինն ա։ Ժողովուրդ, անցա, stage 3-ն ա, ու կարամ 600, 500 միլիոն վիու վերցնեմ։ Ինչ անեմ, վերցնեմ, թե անցնեմ։ Եկեք անցնեմ, չի, հաստատ չեմ կարենալու։ Հլե, հլե, ես մինչև եկա ինքը բարձրացավ։ Ու ժողովուրդ, բայց շատ լավ էր, սաղ շանսերս վերջացավ, բայց գոնե կարողացա stage 2 հասնեմ։ Ու ժողովուրդ, հուսով եմ ձեզ դուր եկավ վիդեոն, իսկ դուք չմոռանաք լայքել ու բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա ավելի ուրախ ու հետաքրքիր վիդեոները։